Գեղացուեշը, որ մոզրում է, քաղկծություն ապգուն է անում։ Եթերում կոմենցն է։ Անցած օրերին մի քանի կարևոր դեպքեր են տեղի ունեցել։ Ձերբակալվում է համայն հայության գլխավոր տերորիստ Նարեկ Սամսոնյանը։ Քաղաքացիներ տեսանյութի տակ մեկնաբանել են հետևյալ կերպ։ Քիչ չէիք այդքանով մի 50 հոգով բռնեիք։ Շատ ամոթ 5 հոգով մեկին գետին են գցում։ Դրանք տղամարդ են համարվում, հա՞։ Հետո էլ նայելու են ու ամաչեն։ Ստիքը ֆուրա։ Նախորդ կիրակի 3 տղամարդ ահաբեկեցին նոր-նորքի ոստիկանության աշխատակիցներին։ Նրանք նռնակներով որոշեցին ներխուժել ոստիկանության շինք։ Մարտի 24-ին ժամը 17-ի սահմաններում նռնակներով զինված 3 անձ մոտեցել են ներքին գործերի նախարարության ոստիկանության նոր-նորքի բաժնի հերթապահ մասի բաց պատուհանին, սպառնացել են ձեռքի նռնակներով պայթեցնել հերթապահ մասը։ Ոստիկանության ծառայողը փակել է հերթապահ մասի պատուհանը, ինչից հետո սպառնալիքներ հնչեցնող անձը իր ձեռքի նռնակներից մեկը նետել է, որի արդյունքում այն պայթել է ոստիկանության բաժնի վարչական շենքի հերթապահ մասի մուտքի դռան դիմաց, իրական վտանգ ստեղծելով ոստիկանության ծառայողների կյանքի և առողջության համար։ Պայթյունի հետևանքով նշված անձանցից 2-ը ոտքերի շրջանում ստացել են վնասվածքներ և տեղափոխվել բժշկական կենտրոն։ Երրորդ անձը նռնակները ձեռքին պահած շարունակել է սպառնալ, որ կպայթեցնի շենքը։ Դեպքի վայրին ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողներ, ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ, ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանի գլխավորությամբ իրավապահ այլ կառույցների ծառայողներ։ Սկսվել են բանակցություններ նռնակները հանձնելու ուղղությամբ և որոշ ժամանակ անց նռնակներով զինված 34-ամյա ՍՀ-ն ներքին գործերի նախարարության ոստիկանության և ԱԱՑ ծառայողների կողմից վնասազերծվել է։ Նրա մոտ հայտնաբերվել են 4 նռնակներ։ Ձեռնարկված միջոցառումներով պարզվել է, որ նռնակն առերևույթ պայթեցրած անձը հանդիսանում է 55-ամյա ԱՄ-ն։ Պայթյունի հետևանքով վնասվածքներ է ստացել 55-ամյա ԱՄ-ն և 51-ամյա ՎԳ-ն, որոնք տեղափոխվել են բժշկական կենտրոն։ Ամոթա, ամոթա, էս ի՞նչ են անում, Նիկոլի սարկածնա։ Չէ, էսի շեղելու համար է։ Ես ինչ ա կատարվում ժողովրդի հետ, ամոթ, ամոթ։ Ամոթը նա է, որ Հայաստանում կաս դու, քո նմանները ու դավաճան Նիկոլը, հայրենիքը կամավոր հանձնելը դա ուղակի մեղք է։ Եվ բազմապիսի և բազմահարկ հայ հոյանքներ։ Օրեր առաջ մեր սիրելի Աննա Հակոբյանը առաջարկում էր իր հետ ընտրել 1 միլիոն դրամ վճարելով։ Լավ չէ՞ կարող 1 միլիոն դրամ վճարես Աննա Հակոբյանը։ Ճշտի էջ անունը կրող օգտատերը գրել է. Կլինի տամ, բայց չգամ։ Մեկ այլ օգտատեր պատասխանել է ճշտի էջին. Ինչի դուք միասին ամեն օր չեք ընտրում։ Այս ամենը ուշադրություն շեղելու համար է, միթե պարզ չէ։ Աղջի, այ խելար, գարունը բացվել է, խանգարվել ես։ Մեկս դե ասում է քնել չկա։ Չէ, մենակ հայտարել է, որ ընտրել է պետք։ Որպես առաջին տիկին մի քիչ համեստ զգեստ կրեք։ Այս օր հասական պահին իրենք կերուխումի մեջ են, ինչ ասեմ, չմոռանաք, ապրում ենք Նիկոլիզմի դարում։ Մենակ ընտրել, թե այլ ծառայություններ ևս կան։ Շուշի Մեհրիբանից չայից հետո ընթրիք Երևանում, լավ նշան չի։ Հավանաբար նորանոր բնակավայրեր կհայտնվեն, որտեղ նրանց համար մուղամ լսելը կդառնա անկատար երազանք։
այսինքն եթե մեր Իվան Ալիևան իր եւ իր ժողովրդիանից ասում է որ երազում ենք Ղարաբաղում ուղղամ լսել, ապա այդ երազանքին հասնելու գոյությունը միայն մեկ ճանապարհ, դա խաղաղությունն է, դա Արցախի հետ բարեդրացական հարաբերություններն են եւ որպես հյուր փոխադարձ այցերն են, ինչպես իրենք կարող են լինել Ղարաբաղում, թեյ խմել, մուղամ լսել եւ վայելել այնտեղի բնությունը, այնպես Ղարաբաղի ժողովուրդը վստահ են, որ կուզանա լինել Բաքվում եւ այլ բնակավայրերում, եւ սա այս պահին գուցե ռեալ չի հնչում, բայց սա ռեալ է, սա ֆանտազիայի շարքից չէ։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդիվ։